Сквозь бит, а планцик, а на дарнам. Мек ерку, цанрацутич. Ханкаманхнери, вон неркаяцрели ужох ковны неркаяцича. Улица то, ерев ники чавли ханкаманхнери, а меня каравли. Ворвес цанрацутич ханкаманх. Калакаци балуан неркаяцини. Հանցանքը կատարելուց հետո գտնվելով Էրեբունի ԲԿ-ի վերակենդանացման բաժանմունքում դեռևս չապակինված ոչ աշխատանքային կիրակի օր ծանր վիրատությունից 13 օր անց այլ բաժանմունք տեղափոխվելու փոխարեն համբաստանյալը անհետացել կորել է քննիչի տեսադաշտից Շեշտում եմ անհետացել կորել է քննիչի տեսադաշտից ինչը վկայում է այն մասին որ վերջինս փորձ է արել թաքնվել վարույթն իրականացող մարմնից եւ խուսափել պատասխանատվությունից երկու բառով այս մասին ես այս մասին իհարկե խոսել եմ ավելի հաճույք առաջին հատանի դատարանը վիրատությունից երկրորդ օրին ես ուշքի եկել կոմայից դուրս եմ եկել 7-րդ օրը ինքն վիճակը բավական լավ չէ իմ ներկայությամբ Բժշկական պալատում հավաքվեց բժշկական կոնսիլիում։ Ներկայությամբ գործադիր տնօրեն Ռոստոմյանի, գլխավոր բժշկի, վերակենդանացման բաժնի գլխավոր բժշկի, իմ երկու բժիշկների, վիրատող բժշկի, բուժքույրերի եւ այլ բժիշկների։ Մեծ մի խումբ։ Ասացին, որ արդեն իմ պալատը պատրաստ է եւ ես կարող եմ բարձրանալ պալատին պարկեր։ Բուժումս շարունակելով պալատը Բայց իրավիճակը ներկայացրեցին որպես լարված։ Բանն այն էր, որ շատ-շատ մարդ ուզում էր ինձ տեսնել։ Վերակենդանացման մուտքի մոտ անընդհատ տեսախցիկներով ժուրնալիստներ, լրագրողներ, ծանոթներ, անծանոթ մարդիկ ամեն գնով փորձում էին մտնել ներս։ Կաշառք էին առաջարկում, եղել են սպառնալիքներ։ Այնուամենայնիվ մտածեցին, որ ավելի հարմար է, որ ես Իմ բուժումը շարունակեմ վերակենդանացման բաժնում։ Ես նրանց ասել եմ, որ ինձ բարձրացեք վերև, որովհետև ես տեսնում եմ, որ ձեր աշխատանքը բարդ է, ես տեսնում եմ, որ օրերական մարդիկ են մահանում, այնտեղ մահճակալը հաշված է, ինձ ասացին ոչինչ, մենք դեռ կարող ենք քեզ գոնե մի շաբաթ պահել։ Մեզ ավելի հարմար է այստեղ պահել, որովհետև վերակենդանացման բաժին մտնելը շատ դժվար է։ Այնինչ սովորական պալատ, մենք դեռևս չենք կարող հսկիչներ դնել պաշտոնապես, որովհետև դեռևս ես մեղադրյալ չի կոչված։ Եվ այսպես ասած պաշտպանել հնարավոր չի, ուրեմն ապահով լինելու համար կոնսիլիումը որոշեց ինձ պահել վերակենդանացման բաժնում։ Սա այն մասին, թե ինչու ես փոխանակ բուժումս շարունակելու պալատում 13-րդ օրը դուրս եմ գրվել։ Ուրեմն ինձ պահեցին այնտեղ մեկ շաբաթ բուժումը շարունակելու, որպեսզի լինի ավելի ապահով եւ ինցիդենտներ տեղի չունենան։ Երկրորդ Ես դուրս եմ գրել Կիրակի օրը եւ ոչ թե իմ խնդրանքով։ Կիրակի օրը եկել են բժիշկները եւ ինձ ասել են՝ երկու ընտրություն։ Ընտրությունը այսպեսին է. կարող ես բարձրանալ բուժումը շարունակել վերևում, բայց առողջական վիճակն այնպեսին է, որ կարող ենք նաեւ քեզ դուրս գրել տուն։ Բուժումը կարող ես շարունակել տանը բժիշկների խորհրդով, դեղորայքով, անհրաժեշտության դեպքում բժիշկ կանչելով, անհրաժեշտության դեպքում շտապօգնություն կանչելով։ Իհարկե վիճակը այնպեսին է, որ ոչ ոք չի մտածում, որ կարելի նաեւ շտապօգնություն կանչել։ Ես մտածեցի, որ շատ ավելի լավ է դուրս գրվել եւ տանը ավելի հարազատ պայմաններում, այսպես ասենք, շարունակեն բժշկությունը։ Մյուս կողմից ունեցել եմ ցանկություն հնարավորինս ավելի արագ կապվելու դուժած ընտանիքների հետ, որովհետեւ արդեն մոտավորապես գիտեի ինչը ինչոց է, որտեղ են նրանք, ինչպես կարելի կապել։ Սա երկրորդը, հետո խոսենք այդ մասին։ Ուրեմն սա քոչում է, սա ամավում է տեսադաշտից կորել։ Ուրեմն ես ասում եմ 13-րդ օրը դուրս գրեցի եւ գնացի տուն։ Որտեղ բնակվում եմ վերջին 10 տարին Երևանում քրոջից տուն։ Շարունակում։ Որպես ծանրացի ճանգամանք շարունակվում։ Սա է հենց պատճառ հանդիսանում քննիչի կողմից ձեռնարկելու անհապաղ միջոցառումներ։ Վարդան Պետրոսյանի հնարավոր փախուստը կանխելու համար։ Երկրորդ հարց։ Անհապաղ միջոցառումների անհրաժեշտությունը պայմանավորված է եղել նաև Արտեմ Պետրոսյանի քրեոջ Աշխեն Պետրոսյանի վարկագծով, այն է համաձայն գործում առկա տեղեկանքի, ընդունում եմ ուշադրություն դարձնել, համաձայն գործում առկա տեղեկանքի, ամբաստանյանի քույրը հրաժարվել է նախաքննության մարմին տրամադրել տեղեկատվություն իմ գտնվելու մասին։
նորից շեշտում հարգելի դատարան, համաձայն գործում առկա տեղեկանքի մասին, գրում է պաստաբան Բալոյանը։ Երկրորդ օրը վերակենդանացնում բաժինստում հնարուց հետո իմ առողջությունը փոքրուկ վատացավ։ Կարծում եմ պայմանավորված էր նրանով, որ կաթիլայինները արդեն ինձ դուրս է եկել, ես արյան շատ մեծ կորուստ եմ ունեցել և բնականաբար տեխնիկապես արյան պակասից անընդհատ ճնշման անկյուն անցվեց։ Երկրորդ օրը նորից կանցել եմ շտապօգիչ, ես եղել եմ պարկած վիճակում։ Քննիչը զանգել է մեր տուն, որպեսզի գա ինձ հարցաքննի, քույրիս ասել է, որ ես տանեմ, բայց ասել է հարցաքննություն պետք չի, արտանի վիճակը այնպիսին չի, որ դու կարողանաք նրան հարցաքննել։ Այսինքն քննիչը հրաշալի իմացել է, որ ես գտնվում եմ քրոջս տան։ Նախ նա այդ մասին արդեն տեղեկացված եղել քրոջից առաջին, իսկ հարցաքննության ժամանակ հասցել հեռախոսի համար։ Երկրորդ, գործում առկա ահա այս արձանագրության մեջ ինքը քննիչը գրում է, որ Վարդան Պետրոսյան հիվանդանոցից դուրս գրման կապակցությամբ իմ այսինչ բջջային հեռախոսի համարից ժամը 13-ին զանգարեցի Պետրոսյանի քրոջ Աշխեն Պետրոսյանի այսինչ հեռախոսի համարին, նպատակ ունենալով պարզելու Պետրոսյանի գտնվելու վայրը նրան հարցաքննելու համար։ Հեռախոսազրույցի ժամանակ քույրս Աշխեն Պետրոսյանը հայտնեց, որ եղբայրը Վարդան Պետրոսյանը գտնվում է իր Երևան քաղաքի Կասյան փողոցի տանը բնակարանում։ Այսինքն քույրս նշեց, որ ես այո գտնվում եմ այս տանը և ոչ թե ինչպես նշում է քաղաքացի Բալոյանը, ուղղակի հրաժարվել է նախաքննության մարմնի տրամադրել տեղեկատվություն իմ գտնվելու տեղի մասին։ Նա ասաց, որ ես գտնվում եմ տանը, սակայն ասաց, որ ես, ինչպես նշում է քննիչը, մերժեց ինձ թողնել հարցաքննության և մերժումը որևէ կերպ չմեկնաբանեց։ Ես սա կարծում եմ արգելքական քննիչի դրածը, ես ինքս մեկնաբանություն չեմ անում։ Այն մասին, թե ինչու փորձված իրավաբանը կողմնակի մարդու անունը ներկայացնում է իմ մեղադրանքը ծանրացնելու գործում, այսինքն, թե ինչ է արել քույրս, թե ինչ կաներ ենթադրենք հարևանս, ասենք, եթե քննիչը բարձրանար ինձ փնտրելու, հարևանի դուրս թակեր, ասել Վարդան Պետրոսյանը արդյոք վերևի հարկում է ապրում, նա ասել ոչ, արդյոք դա պետք է նորից գրանցվեր որպես ծանրացիչ հանգամանք ինձ համար, ես դա չգիտեմ։ Ես այստեղ հրաժարվում եմ մեկնաբանություններ անելուց, ինչու է դա արված, ես առայժմ բավարարում եմ այս հանգամանքը հաշվի առնելով։ Ուրեմն ինչպես տեսնում եք, ես ոչ տեսադաշտից եմ կորել, ոչ փախել եմ և քննիչն էլ հրաշալի իմացել է ինձ գտնվելու վայրը։ Ձերբակալության մասին, ըստ Բալոյանի, հենց այս տեսադաշտից կորելու պատճառով քննիչը որոշում է անհապաղ ինձ ձերբակալել։ Եվ խնդրում եմ հիմա ուշադրությամբ հետևել քննիչի գործողություններին, իմանալով, որ ես Կասյան փողոցում եմ, որովհետև զանգեց քրոջիցս, իմացա, որ ես Կասյանում։ Նա հաջորդ օրը գնում է Կրիմոյ, Երևան քրոջը 19-ը, տեսնելու արդյոք այնտեղ թե չէ, տեսնում, որ այնտեղ չեմ։ Հետո դրանից հետո մյուս օրը գնում է Գյուղ, պարզելու ես այնտեղ եմ, թե այնտեղ չեմ, տեսնելով, որ ես ոչ Կրիմոյում եմ, ոչ էլ Գյուղում, գալիս է Կասյան փողոցում ինձ ձերբակալելու։ Ընդ որում, ձերբակալության պրոցեսը, որը քաղաքացի Բալոյան իր հարցազրույցներից մեկի ժամանակ ավարտեց, օրենքի տարի ճշտությամբ կատարված մի գործողություն տեղի ունենում այսպես։ Առավոտ շատ շուտ, ժամը 8-9 կողմերը, մեր տուն են մտնում ոստիկանները մի ամբողջ խումբ, ներս են թողնում բնականաբար Եղվարդի, ինչպես են ասում, Միլպետին, քննչական պետի հետ, ոստիկանների մի խմբին ասում են դրսում սպասել, դրսում սպասում են նաև լրագրողների մի ամբողջ խումբ, եկել են։ Բնականաբար, ինչպես քաղաքում տարտարացել են հյուրեր, եկել են ինձ ճամպրուկները ձեռքից բռնելու, արտասանոր փախնելուց բռնելու համար։ Գալիս տեսնում եմ, որ ես ուղղակի անկողնային հիվանդ եմ, տեղաշարժվում եմ ուրիշի օգնությամբ, ես տեղաշարժվում եմ կնոջս օգնությամբ։ Իրենք սկսում են զանգահարել իմ ներկայությամբ, այս մարդը անկողնային հիվանդ է, ինչ կատարենք։ Վերջը, մոտենում են ինձ, քննչականի պետը կամ տեղակալը, ես չեմ հիշում ովքեր են, և առաջարկում են վաղը, այսինքն ամսի 7-ի նոյեմբերի, ներկայանալ Եղվարդի միլիցիայի բաժանմունք, ոստիկանության բաժանմունք, հարցաքննության համար։ Ես գրավոր գրում եմ, այո, խնդրում եմ, որպես վկա,
Ես գրավոր գրում եմ, դա քաղաքական գործում, որ առողջական ծանր վիճակի պատճառով ես չեմ կարող գալ։ Ես ուղղակի չեմ կարող գալ։ Ինչը եւ ես ուզում ձեզ համար անպայման կարդալ, շեշտված է, նույնը հաստատում է ուժող կողմի փաստաբանը։ Վարդան Պետրոսյանի հանձնած ծանուցակներ, որի տակ անբաստանելը կատարել է հետևյալ գրառումը. Առողջական ծանր վիճակի պատճառով ձեր վեր նշված ժամին եւ օրը չեմ կարողանալ ներկայանալ։ Սա Բալուանի գրառում է, քրեական գործից դուրս է։ Այո, ես գրել եմ, չեմ կարող ներկայանալ, որտեղ ծանր վիճակում եմ։ Եվ գրել եմ շնորհակալ եմ նախապես ընբռնման համար եւ ասել եմ, երբ որ ես կարողանամ գոնե քայլել, ինքս սիրով ներկայանալ ձեր հարցակնության, որից հետո խնդրում ուշադրություն։ Ինձ ներկայացնել են ձերբակալության թուղթ, որը արդեն պարզվում է, արդեն հրամանագրված է ամսի 4-ին թե 5-ին։ Ուրեմն նախապես ունենալով իմ ձերբակալության թուղթը, ինձ հրավիրում են դերերս որպես վկա։ Եվ սա կոչվում է օրենքի տարի ճշտության կատարված գործողություն։ Ինչը մեղմ ասած չի համապատասխանում իրականությանը։ Վերը թվարկված փաստերը դատաքննությամբ հիմնավորվել են։ Իսկ թե ինչու դատարանը դրանց չի անդրադարձել, որևէ գնահատականը չի դրել, սա անհասկանալի է։ Վերը թվարկված փաստերը դատաքննությամբ հիմնավորվել են, որ իրականությունը բոլորովին այլ է։ Հաշվի առնել, որ եթե Վարդան Պետրոսյանը ունի երկու անձնագիր, բնականաբար նա ուրեմն պիտի փախչել արտասահման, որևէ փաստ այդ մասին չկա։ Ուղղակի ենթադրություն, որ այստեղ անվանվում է պարզից էլ պարզ է, որ նա պիտի փախչեր։ Եվ ձեզ ասեմ, սա կարող է դատարանին չի ենթադրվում, դեռ մինչև այսօր պտտեցնում են նուրեր, չեն պտտվում, պտտեցնում, որ նրան բռնեցին տանը ճամպուրները ձեռքին, ուրիշ տեղ լսել են մոտ մարդիկ, օդանավակայանում բռնել են անձնագիրը ձեռքին, որպեսզի արդարացնեն այն փաստը, որ ինձ ձերբակալի է։ Ես ձերբակալությունից չեմ փախել։ Ես առաջին իսկ օրվանից ասել եմ, պատրաստ եմ գալ պատիժս օրենքի ամբողջ խստությամբ։ Միայն ձեր գործողություններում ինքներդ եղեք արդար, որից հետո ինձ տարել են ստրես կենտրոն։ Այո, հիմա ես ուզում եմ խոսել ավելի կարևորի մասին, որովհետև իրականությունը բոլորովին այլ, իրականությունը սար։ Ես տեսադաշտից չեմ կորել, ես որովհետև չեմ փախչել։ Շատ լավ։ Հիմա ինչը ինձ համար գոնե շատ ավելի կարևոր է։ Անտեսելով ավելի, անտեսելով դատաբժշկական փորձագետի եզրակացություններն ու բժշկական կենտրոնների կարծիքներն առ այն, որ Տաթևիկ Հակոբյանն ունի երկարատև բուժման կարիք, անբաստանելը դատարանում հայտարարեց, որ համաձայն չէ հայցի հետ և իր փաստաբանները վիճարկելու են այն ամբողջությամբ, վիճարկելով հայցի հիմքում դրված յուրաքանչյուր փաստաթուղթը։ Ես ուզում եմ անդրադառնալ այս մասին։ Նախորդ դատում արգելի դատարան դուք խնդրեցիք, առաջարկեցիք ընդհանրապես չխոսել այդ գումարային օգնության մասին։ Ես միանգամայն համաձայն եմ, ես ինքս էլ չեմ ուզում այդ մասին խոսել։ Միայն ես ուզում եմ հիշեցնել նորից փաստերը։ Ես խորհրդի շրջանակներում խնդրեմ, ոչ ոք չի արգելել ձեզ։ Ուղղակի որ ես ձեզի կարգով շաղարկում եմ ողերի այդ գումարը, դա համար կոնտրոլեցի ձեզ, ես մնալ մինչև կա ժամանակ դասեր։ Ես ինքս էլ հակված չեմ եղել այդ մասին խոսելու, բայց այդ մասին պետք է այնուամենայնիվ երկու բառով ասեմ, թե ինչու այս հարցը վեր հանեց։ Նախ եմ առաջ, վերջին դատի, ինչ վերաբերում է քրեական քաղաքացին։ Ես հրաժարվել եմ վճարել ոչ թե Տաթևիկ Հակոբյանի համար, այլ հրաժարվել եմ կատեգորիկ վճարել, ինչպես քաղաքացի Բալուանն է նշում, փաստաբանի խելամիտ աշխատանքի համար։ Պարզից էլ պարզ է, ես իմ կարծիքը հայտնել եմ այդ կապակցությամբ, այսօր էլ շատ խիստ հայտնում եմ։ Ես հրաժարվել եմ, հրաժարվում եմ վճարել փաստաբանի խելամիտ աշխատանքի կապակցությամբ, այդ աշխատանքը, առավելևս այդ աշխատանքը չեմ գնահատում որպես խելամիտ։ Սա իմ հույժ անձնական կարծիքն է։ Բայց ինչ վերաբերում է Տաթևիկին, այստեղ խնդիրը այն է։ Ես դատարանում խնդրում եւ հիշեցնում եմ, ահա թե ինչ ասացի։ Առաջին իսկ օրվանից ես ասել եմ, պատրաստ եմ ծախսերը հոգալու, օգնելու ինչքան հնարավոր է։ Ամեն կերպ փորձել եմ հանդիպումներ կազմակերպել։ Ես եղել եմ կալանքի մեջ, սա բարդ բան է լինել կալանքում, ընդ որում ես սկզբում գտնվում էի կալանավորների հիվանդանոցում,
դեռ այնուամենայնիվ վիճակը մի քիչ ավելի ազատ է, որից հետո ինձ տեղափոխել են Նուբարաշենի մեկ ուսարան, բան, այնտեղ շատ ավելի դժվար է, բայց այնուամենայնիվ անընդհատ փորձել եմ հաշվության եզրերը գտնել։ Չի ստացվում։ Այդ մասին ես չեմ ուզում մանրամասնել, որովհետև եղել են բազմաթիվ հանդիպումներ։ Եվ վերջ ի վերջո ես առաջարկել եմ այն այսպիսի քայլ. Այնուամենայնիվ մոտեցեք, ինչ որ ձևով կոմպենսացիեք, ինչ որ ձևով մասնակցեք, սա իմ խղճի համար է, իմ համար, իմ մասնակցությունը, ինչպես կուզեք, ոնց կուզեք։ Այդ գումարը ծախսվել է գերեզմանների վրա, ինչպես պետք է անենք տատիկի բժշկական հարցը։ Այստեղ երեք անցել դատին դիսկեր են պտտում, ես դիսկերը կարող եք նայել, բոլորը կարող են նայել, կարող եք գցել ինտերնետ, դրանից ոչ ոք չի վախենում։ Ես շատ ցավում եմ, որ դուք ասում եք, որ այս ամեն ինչը նախապես իմանալով, որ սրիկայություն պիտի լիներ և այդ դրա համար մենք տեսագրել ենք, ձայնագրել ենք։ Շատ ցավում եմ, որ ամենազնիվ, ամենամաքուր նկատառումներով, մղումներով կատարված քայլերը որակվել են անընդհատ կամ սխալ են հասկացվել կամ որակվել են որպես սրիկայություն և այլն։ Հիմա, ինչպիսին է երեք խնդիրը։ Այո, սա վերսում, բայց ես առաջարկել եմ շարունակության համար, եթե դուք գտնեք, որ սա այնուամենայնիվ դժբախտ պատահար է։ Եվ եթե դուք կասեք, որ մենք պարտք ու պահանջ չունենք, ոչ ավելի, կարող եք դատարանից դուք և ձեր քաղաքացի բանդանը հրաժարվել դուրս գալ, թողնելով Վարդան Պետրոսյանին անբավարարելի դատարանի հետ իր դատական պրոցեսում, այդ ժամանակ մեր կողմից կլինի այսպիսի քայլ, ես եմ առաջարկել, կլինի տեղում շարունակություն, որից հետո ես դուրս կգամ անմիջապես նորից շարունակություն, որովհետև ես այդպես եմ գտնում։ Կամ հաշվում են մարդիկ և լինում են այսպիսի փոխհարաբերություններ հաշվեցման, կամ էլ եթե չեն հաշվում, այդ հարցերը լուծում են դատարանի միջոցով։ Եվ նույն առաջարկվել է, եթե դուք դա չեք ուզում, ընդրությունը ձերն է, գնացեք, բողոքեք դատարանը։ Հաշվի առեք, որ դատարանը կարող է շատ ավելի քիչ տալ, բայց հաշվի առեք, որ դատարան դա չի նշանակում, ես ուզեցի, նա տվեց։ Դա նշանակում է դատական գործընթացներ, դա նշանակում է փաստաբանների վիճաբանություն, դա նշանակում է գաղափարների կռիվ, մենամարտ, դա նշանակում է էքսպերտիզաներ, դա նշանակում է երկար ու երկարաձգվող պատմություններ։ Հիմա մարդիկ այդպես են ուզում, և հենց այդ դատի օրը դուք պիտի հիշեք, ես ասել եմ հետևյալը, ես այնուամենայնիվ հենց այսօր վերջին պահին էլի առաջարկում եմ հաշտություն։ Արթուր Հակոբյանը այնտեղ ասաց ոչ, ի պատասխան ես դատարին ասել եմ մի բան, ես ուզում եմ լինի այնպես, ինչպես ուզում են տուժածները, դուք չեք ուզում հաշտվել, Աստված ձեզ հետ, դա ձեր իրավունքն է, դուք կարող եք լինել դատարան և դատարանի միջոցով ստանալ իրենից այն, ինչ պատկանում է ձեզ, դուք կարող եք անընդհատ բողոքել, միշտ բողոքել, ինչպես ուզում եք այդպես էլ արեք, բայց դիմելով դատարան, ինձնից պահանջել, ես դա գտնում ոչ ճիշտ։ Իսկ ինչի ընդհանրապես խոսակցություն բացվեց այդ մասին, գումարը տալուց հետո, երբ որ պայմանավորվածություն կա այդ մասին ընդհանրապես չխոսել, և այդ ամեն ինչը նորից եմ ասում ամենամաքուր նկատառումներով, մղումներով արված էր, և այդ հանդիպումներ անցել էր շարժել, չանցած որոշ ժամանակ տուժածների փաստաբանը գրում է հարցազրույց թերթ ԵՄ-ին այն մասին, որ Վարդան Պետրոսյանը և նրա ընտանիքը առայժմ մինչ հիմա մի տարվա ընթացքում ոչ մի օգնություն, ոչ մի քայլ մտերմության չեն արել։ Այո, հիմա ես կպատասխանեմ, շնորհակալ եմ, տիկին Նարեթե, ես շատ շնորհակալ եմ ձեր ասացի համար, իդեպ ես նաև շնորհակալ եմ մի շատ ուրիշ կարևոր բանի համար, երբ առաջին անգամ 20,000 բառը ես արտաբերեցի թեկուշ չուզելով դատարանում, ձեր ամուսինն ասաց ոչ, այդպիսի բան չի եղել, սուտ է, դուք եք տղամարդավարի ասել, որ ճիշտ է, ես խոնարհում եմ ձեր աչք, դուք ասացիք, որ դա ճիշտ է, և հիմա էլ ասում եմ ճիշտ է, փաստաբանը չի իմացել, բայց չէ որ անցել էր երեխաների մահվան տարին, դուք շատ լավ գիտեիք, որ եղբայրը զանգել էր, խոսել էր Հայկի հետ, պայմանավորվել էին 20-ից հետո գալ, գերեզմանները գնալ, խումբ վառել, որից հետո պետք էր ներ երկրորդ էտապը, դուք շատ լավ գիտեք, երկու երեք օր այս սրանից հետո ես նրանց պահանջել եմ հանկարծ որևէ ձևով չմիջամտել, ինչ ասես մեր մտքով չեն անցնում, ասել եմ որևէ ձևով չմիջամտեք, մի զանգեք, սպասեք, մի բան սխալ է, կամ չգիտեմ, կամ պրովոկացիա, կամ աստված, չէ, ես պիտի վերջացնեմ, ես խնդրում տիկնոջ հարցին պատասխանեմ, խնդրում, այո, ես այդպես եմ ասում, միգուցե չգիտեմ, բայց միթե նաև չգիտեր, որ իսկապես ցանկություն կար երկու-երեքորդ տարին գալու, խումբ վարելու և նորից այդ մասին խոսել։ Համասնային
Բողոքա հայցի վերաբերյալ, ձեր դուք որոշում ինչպեսին է։ Դե դա է այդ մարդի դա, դի որոշում է իմ, եթե ալբանացար եք միջանցել։ Արգելի դատարան, եթե պետք ուշադիր լսենք, մենք շարունակում ենք հիմա հարցի բարոյական կողմը։ Եվ ըստ իս, արգելի դատարան, սա կարևորագույնն է, թե ինձ 5 տարի կտան, թե 6 տարի առաջարկեն, սա ինձ համար էական չի, նստելը նստելու եմ, բայց ինձ համար շատ կարևոր է, որ տիկին նայրան գոնե հարցեր տա, ես պատասխանեմ, ես չեմ ունեցել այդ հնարավորությունը, չեմ էլ ունենալու։ Բազմից ես խնդրել եմ, ասել եմ տղաներից մեկը թող գա խոսենք զրույցը, չի ստացվել, հնարավոր չի։ Ես փակված եմ, բայց ես ձեզ հավատացնում եմ, կես ժամ զրույցից հետո դուք կտեսնեք ինչ ինչու ձեր ես հարցը ամենակարևոր բանը տեղի ուններ։ Հաշտեցում կամ եթե ոչ հաշտեցում, գոնե իրար կհասկանանք։ Իսկ այսօր մենք շատ կներ ենք դարձնել ճշնամիներ, սա շատ ավելի կարևոր չի, հազար անգամ ավելի կարևոր է սա, քան թե բողոքարկման ինչ-որ բան, չէ՞ որ բողոքարկման նյութը հիմա սա է։ Եվ ես նորից այնտեղ ասացի, խնդրում հիշեցի նույն, ասացի, ինչու ամիսներ շարունակ ձգձգել դատականություն, փորձականություն, տատիվիկի համար էքսպերտիզաներ, ես արեք ենեք, երբ որ ես պատրաստ եմ եղել առաջին օրվանից մինչև հիմա, հնարավորինս այդ ամնիչին օգնել։ Ինչի՞ ես քան ձգձգել, ինչու էսպիսի պատմություններով ինքներդ դուք կիսամարդ եք դառնում, ինչքան եք դուք շարունակելու տիկինարա դատարանների դռները գնալով, ինչ է ձեր նպատակը, երբ որ ես ասել եմ ու ասում եմ, ես պատրաստ եմ եղել, բայց ներող կնեք, որոշողը դուք եք, դուք եք դատարանի միջոցով ուզում ստանալ ես ամնիչը, ես իմ դիրքորոշումը մինչ օրս ունեմ, եւ իմ դիրքորոշումը թշնամական չի եւ դրական է տատիվիկի հետ կապված։ Այդ մասին իմ փաստաբանը խոսի, ես սրանով ավարտում եմ իմ խոսքը, հուսամ որ կարողացել եմ ինչ-որ չափով պատասխանել դատերին, մեղադրանքներին, իսկ ինչ վերաբերում է այն բանին, որ Արթուր Հակոբյանը այդպես անցյալ դատին մի տեսակ բորբոքվեց, ես ես հավատացում եմ, գիտեք ինչի դալիճը ծիծաղեց, որ կալանավորի ուզում եք կարդալ, այն ինչ կարդաց, ներող կնեք, մոռացել եմ դատախազտի փաստաբանը, հետևյալ տեքստը, որ Վարդան Պետրոսյանի 5 տարի խնդրում սարքեք 6, որ ուղղվելու հնարավորություն ունենա, ամեն մարդու դա ծիծաղ է առաջացնում, ուրեմն 5 տարին ինձ չի ուղղելու, այդ 6-րդ տարին ինձ պիտի ուղի, դուք որ փորձված մարդիկ եք, երևի գիտեք, որ մեր բանտերում մարդիկ այդքան չեն ուղղում, ընդհակառակը հանցագործ են դառնում, ի՞նչ է մտածում դա որ անում, և սա է պատճառը, որ մարդիկ ուղղակի ծիծաղեցին, մի նեղացեք, ես կանանավորների առաջ կարդացել եմ և Բալյանի, և դատախազի մեղադրանքները ծանրացիչ, հրհրում եմ, հրհրում, թատրոն, ներող կնեք, այդ է պատճառը, թե չէ ձեր վշտի վրա, ոչ ոչ ծիծաղում, հավատացնում եմ ձեզ, ես մինչ օրս կիսում ձեր միշտը, ուրիշ որ դուք դա չեք ընդունում, ի՞նչ կարող եմ միշտացել, շնորհակալություն։ Շատ դժվար է հիմա մեկ երկու բառով ասել, նախ ես… Կոնկրետ միշտության կամարձյան։ Ես հասկանում եմ դուք դա, ուղղակի մտքերս եմ արդարել։ Ես միանում եմ փաստաբանիս, բայց ինչքան էլ զարմանալի թվա, ես նաև միանում եմ Մեհեր Հայրապետյանին, եթե առաջնայացքից դա հակասական կարելի թվա, այդ մասին եմ խոսում։ Եթե բանը հասել է ձեզ, խնդրում եմ ամենաարագ կերպով լուծեք ես հարցը, որովհետև շատ արդեն ավելի առաջ, առաջի Ատյանի դատարանում ես հայտարարել եմ, եթե հնարավորություն կա այդ գումարները միանգամից ստանալու, ես ոչ մի կերպ չեմ կարողանում պատկերացնել, թե ինչի է այդ ամբողջ պտույտը կատարում դատաքննչական փորձաքննության էքսպերտիզաներով, հանձնաժողովներով, որպեսզի գա նորից դատարան, դատարանը որոշի, ինչպես դատախազն է ասում, հետո բողոքարկվի, հետո ասի սլալ, ինչու համար։ Ես չգիտեմ, իրավունք ունեմ ընդամենը 2 րոպե, մի րոպե դիմելու տիկին Նայիրա Հայրապետյանին, ինձ առաջին Ատյանի դատարանում արգել են, բացի առաջին օրը, որ ես հորդորել եմ, հորդորներս ընդունել եմ, որովհետև գիտեք, ուրիշ է դատարանի հետ խոսելը, ուրիշ է որդեք ուրիշ մոր հետ խոսելը, որ տալիս եք արգելի դատարանին, կարճ։ Իհարկե, ես ոչ չեմ խոսել իմ կյանքից, ներող լինեք կամ այսօրվա քաղաքական իրավիճակ, տիկին Նայիրա, այդ մասին եմ խոսելու, չեմ կարող ասել, թե ես ինչքան եմ սկում և ողկում ձեզ հետ, դուք ինձ նաև եք, դուք կին եք, դուք փաստերի արձանագրությունների, այս կողմերին, այն կողմերին կարող եք երկրորդական տեղ տալ և նայել ու ինձ զգալ, ես ճիշտ եմ ասում ես, դուք որոշեք, ես նորից եմ ասում, ես հիշեցնում եմ, որ վերջին դատերերը ասացի, ավելի լավ է եկեք շուտ հաշտվենք, ես հարցը այլ կերպ լուծենք, պատասխան եղավ ոչ, ես ասացի, ինչպես կուզեք, հիմա ես արդեն օդում չէ, պայմանագրով առաջարկել եմ սա, ինչպես կուզեք, որ հետո չլինի, որ օդում խոսեցինք, խոսքը գնաց, խոսքը չլավ, չհասկացանք եւ այլն։ Դուք իսկապես մտածում եք, որ ես այսքան ժամանակ չգիտես ինչով եմ զբաղված, ինչ որ սիրիլի եմ անում և ձգձգում եմ այս ամեն ինչը, որ ինչ հանում նրա, որ տաթևիկի առողջությունը չվայրանա։
խնդրում եմ ինքներդ այդ հարցը ձեզ տվեք։ Խնդիրը միշտ եղել է այսպես, կամ երկու կողմերը հաշտել կամ չհաշտել իրենց մեջ են հարցը լուծել։ Իրենք իրենց մեջ։ Կամ հարցը լուծվել է դատարանով։ Հիմա կամ դուք հարցը դատարանով պիտի լուծեք, այո, ինչպես ուզում եք։ Դատարանին դիմեք, նա դուք պահանջի, եւ ես ասել եմ, ես պատրաստ եմ տալ։ Բայց դա երկար է տևելու։ Ես էլ չեմ վախենում, որ դուք վճռապեք պիտի բողոքեք։ Էլ չեմ ուզում անցան այդ ժամանակները, որ եկան ասին, գիտեք, պարտք ու պահանջ չունենք, ընդունենք, որ սա դժբախտ պատահարը։ Գործը կարող էր նաև կարճվել, կարող էր շատ կարճանալ գոնը, չգիտեմ, ես դրա մասին չեմ ուզում խոսել։ Դիմեք, վճռապեք, ինչ ուզում եք արեք, ինձ ինչքան կնստեցնեն, ոնց կնստեցնեն, բայց հիշեք, որ ես փոստակնությունը հաստաբանի, խելամիտ աշխատանքի արգասիքը վստահ եմ, ձգձգելու է միայն ես պատմությունը։ Հետո նորից մենք իրար մեղավոր ենք ճանաչելու։ Ինչպես Թումանյանն է ասում, «Էլ գող կա, դու էլ քաչալշուն, բան հասավ դիվան բաշուն»։ Դուք եք մեղավոր, մենք ենք մեղավոր, դուք եք մեղավոր, մենք ենք մեղավոր։ Իսկապես եկեք դրան բանեք։ Ես նորից եմ ասում, ես էլ չեմ էլ ասում հաշվություն։ Դա ձեր գործն է, Աստված։ Լավ։ Իմ առաջարկը սա է։ Առաջարկում եմ պայմանագիր, որոշեք դուք, եթե դատարանի միջոցով եք, այո, միանում եմ ձեզ, խնդրում արագացեք։ Եթե ոչ, ես կարծում եմ, որ Գալուանի առաջարկը, էքսպերտիզան, ուղղակի ձգձգում է։ Լավագույնս, եթե իրենք անեն, սա շապատների ինչ-որ բան է, բայց եթե ձեզ ձեռք է տալիս ինձ այդ ընթացքում նստած պահել բանտում, խնդրեմ պահեք, դա ձեր գործն է։